Անկարայի համալսարանի քաղաքագիտական ֆակուլտետի սրահում արդեն 6 տարի ցուցահանդեսով հիշում են երիտթուրքերի իշխանության գալու 100-ամյակը։ Ավելին, պարզ հայերենով նրանք համարվում են հայրենիքի ազատարարներ, որոնք ոտքի տակ են տալիս օսմանյան կայսրության սուլթանին Աբդուլ Համիդին։ Լուսանկարներից երևում է, որ մարդիկ ոգևորությամբ են դիմավորել նրանց։ Այստեղ կարելի է տեսնել Էնվեր Փաշային երիտթուրքական զինանշանը, կա հիշողությունը, որ օսմանցիները կառավարել են մոտ 600 տարի։ Երիտթուրքերի մասին այս ցուցահանդեսում այլ տեղեկություններ չկան, ֆակուլտետի հարևան սրահում մեկ այլ ցուցահանդես է հայ-թուրքական փակ սահմանի մասին։ Այստեղ արդեն մարդկանց պատմություններ են, հիմնականում հայերի, որոնց մարմնի վրա են երևում փակ սահմանի հետևանքները։ Նրանք տխուր են, աղքատ, նրանց խեղդում է կարոտը։ Հենց այդ օրերին քաղաքագիտական ֆակուլտետի դահլիճում հայերը եւ թուրքերը խոսում են փակ սահմանի մասին։ Կարսի նախին քաղաքապետն ասում է, որ Թուրքիայի իշխանություններին պետք չէ հայ-թուրքական բաց սահմանը, ինքը փորձում էր իրեն թույլ չտվեցին։ Ես իշխող կուսակցության քաղաքապետն էի կարծում, երբ փորձեցի քաղաքականությունից դուրս մարդկային արժեքներից խոսել, ինձ հեռացրին քաղաքապետի պաշտոնից։ Կարսի գործող քաղաքապետի օգնականը հիշեցնում է, որ բարեկամությունն այդքան էլ հեշտ բան չէ, մինչև մայել Թուրքիայում, երբ վիրավորում են որևէ մեկին, ասում են հայ ես, վստահ եմ, նույնն էլ հայերն են անում։ Կոնֆերանսի թուրք մասնակիցներից մեկը կոնկրետ էր, հայ-թուրքական հարաբերությունները հնարավոր չեն։ Հայաստանի պաշտոնական գաղափարախոսությունը նժդեհական է, որը ֆաշիստական գաղափարախոսություն է։ Դուք ինչպես եք պատկերացնում հայ-թուրքական հարաբերությունները։ Տնտեսագետ Յուսալ Շահբազը զգուշացնում է, որ սահմանի բացումը Թուրքիային ձեռնտու չէ, քանի որ իր երկրում գործում են Եվրամիության տնտեսական օրենքները, իսկ հայերը մաքսային միության անդամ են։ Ռուսներն աշխատում են, որ սահմանը փակ մնա, եւ հայ օլիգարխներին էլ է դա ձեռք տալիս։ Մեր սակագները ցածր են մաքսային միության սակագներից, այնպես որ սահմանի բացումով կաշխուժանա միայն զբոսաշրջությունը։ Ժիրան Լիպարիտյանը տեղեկացնում է, որ թրիմացաբար հայ-թուրքական սահմանի բացումը ներկայացվում է որպես Հայաստանի տնտեսական շահ, իրականում այն նաև ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի համար, սակայն այլ փակագծեր չի բացում, պարոն Լիպարիտյանը։